Ողջույն կորձարարելիքի եթերում վերաթարցող կապիտալ հաղորդումն է։ Մենք խոսում ենք նախկին սփյուռքահայերի հետ, որոնք դարձել են հայրենադարձ։ Այսօր մեր հյուրն է Ցոլին Սարյան, ողջույն Ցոլին ջան։ Դուք Ամերիկայից եք եկել։ Այո։ Երբ եք որոշել հայրենադարձել։ Եվ ինչի համար։ Այո, ճիշտ բադանի առաջի անգամ երբ եկա Հայաստան, եւ 94-ին։ Եվ այն ժամանակ անկախությունը նոր էր, եւ հույս կար, երանդ կար, եւ այն ժամանակից վայ գուզեմ մասնակցել, երկրից գուզեմ մասնակցել։ Ժամանակ արավ, ուսում արնել, գաբեր ստեղծել, կյանքը անցավ, COVID-ին հետո, COVID-ին առաջ ուսումս վերջացավ, հասարակական գազམ་ագերբություններու կառավարության մաստերս ստացա COVID եղավ, պատերազմի եղավ, ասի լավ, հիմա է ժամանակը մասնակցելու հայրենիքիս եւ միագոմանի օտանավի ընկերների դոմսակ քնելով եկա Հայաստան եւ ինչպես ասյան նպատակը իմ կապերս իբրև կամուջ աշխատել եւ մասնակցել իմ հայրենիքիս մեջ Կարևորը այնա որ այն ժամանակ որոշեցիք, հետո միշտ դրած եք նպատակ, որ պետք է կաք։ Այո։ Այդ ինչպես եկավ այդ որոշումը, երբ եք հայրենադարձել 2021-ին։ Ինչպես եք որոշել դենց հատկապես պատերազմից հետո շատերը լրիվ ուրիշ ցևով էին նայում հայրենիք վերադառնալ, իսկ դուք ոնց եք որոշել։ Ճիշտը պետք է ճշմարիտ խոսեմ եւ հեղափոխությունը օգնեց։ Ան միջոցը որ Հայաստանը փածվում է, Հայաստանը միջոց էր, որ ժամանակն է, որ ավելի դուրսից ներսից համահայկական կերպով մասնակցենք մեր երկրին։ So արդեն որ ան մտածելակ, այսինքն որքան որ ցանկությունը միշտ կար, բայց հեղափոխությունը քիչ մտներ փածվեցան։ Վերջ ինչպես ասի դիտրոսս որ ստացա hence non-profit management-ի մեջ արդեն գիտեի որ լավ ասիկա օգտակար դիտրոս է որ կարող եմ օգտագործել դարբեր ոլորտներով, դարբեր կերպերով, բայց ինչպես ասի, որ COVID եղավ, ի վերջո պատերազմ եղավ, ասի հիմա է, որ ես պետք է արթնացավ ծեր մեջ այդ հայրենասիրության բանը զանգակը, որ պետք է հիմա գնամ։ Այդ շատ կարևոր բան է, ինչպես մարդիկ պատերազմի ժամանակ որոշում են գնալ որպես զինվոր, թույլ նույն ցևով, բայց սոցիալական ոլորտի մեջ, ու նաև Հայաստանում ներկա լինել, խորհուրդ տալ, օգնել եւ այլն, դա շատ կարևոր է։ Այդ ծեր առաջին քայլերը ոնց եղան, դժվար էր Ամերիկայից գալ Հայաստան, մեծ երկիր, փոքր երկիր, դարբեր մտածելակերպ, հաջիշտ է շատ սփյուռքահայեր եկան դենց կարակ դրանց հետ շփվեք, դարակ շատ մարդկանց հետ շփվեք, բայց առաջին քայլերը ոնց էին դժվար։ Մի քանի հոգի ինձ խրատ տվին, ասին վատ եւ լավ խրատներ տվին, բայց ասին որ ուշադրություն պետք է դիրաբադես քո սկացումներդ, քո մտածելակերպը քուցերքը դե։ So անանգով անխրադը մնաց մոտս որ փոքելու մենք բարձր դաղանտունինք փոքի բայց անոր հանդերձ իմ ցերկս է իմ մտածելակերպս ես իմ ուզելովս հայրենիք եկած եմ իմ ուզելովս եկած եմ մասնակցելու անոր համար սրտանց փնտրում եմ բարին փնտրում եմ լավությունը եւ որբեսի եւ ան որոշում ան շարունակական կերպով որոշած եմ փնտրել տեսնել բարին եւ անոր հանդերձ թիմացս լավը կա եւ շուրջս ալ անոնք այսին իբրև ընկերներ իբրև մոդիկ կորձ ընկերներ կամ շուրջս փորձում եմ գտնել այն ժողովուրդ որ մեկ կերպով ստեղծագործ են դրական են մտածում այո եւ աշխատանքով այսին նորից օրեր կան որ դժվար են օրեր կան որ դժվար են անշուշտ ամենական որ ողջևորում եք որ մի հատ արդյունքի հասակ մի հատ լավ բան արեցիք օգտակար դարձակ Երգիրը Միքայել առաջ գնաց այդ ամեն այնպես բոլորս զգում ենք բոլորս էլ եկել ենք միշտ էլ դժվարություն կա բայց օրերը կա որ ասում ես ինչ լավ է որ ստեղ եմ անշուշտ բայց անալ այսին ան որոշումն է որ ես իմ ուզելովս հոսեմ եւ եթե գուզեմ հոս
մասնակցելի ուսկուշ եմ օգնել բարը շատ չեմ օգտագործել, քանի որ մեկը իմ օգնությունս պետք ունի, իմ մասնակցությունս պետք ունի, եւ անալ ան բարերը կարևոր են, եւ եթե կրնամ ուշադիր լինել, որ մեկը ինձ չսպասեր, մեկը չսավ, ցոլենի եկավ թեվերը բաց, չէ, ասեմ որ կորց գտնելը հեշտ չէր, as վերջին կորձս 9 ամիս փնտրեց 9 ամիս որ հեշտ չէր ամեն մարդու ամենտեղ էլ հեշտ չի ասենք այո որտեղ որ գնաք ծեր ուզած կորձը հատկապես կարող է մարդ կորձեր գտնել որ իրեն հարմար չեն բայց ուզում եք ծեր սիրած ու նախասիրած կորձը որի մեջ դուք սկսաք որտեղից 21-ին որ կորձով սկսաք so անանգով եկա իբրև Armenian Volunteer Corps որ ինձ իտրին 3 տարբեր տեղեր որ համալ իմ համեմատվիմ Հայաստանի օֆիսի հարմարվիկ հայ գամավորների այո հայ գամավորների so առաջինը Women's Fund Armenia so իրենք տրամաշորներ եւ ծրագիրներ ունին կանանց համար ընդհանրապես Սահմանամերձ քյուրերու բադանի աղջիկներու անանք ծրագիրներ ունին երկրորդը healthcare-ի իրավունքներու առողջապահության իրավունքներու հագմներ որ համ կառավարության advocacy են անում համալ իրենց ավելի բացահայտում են ինչպես առողջապահության միջոցներ կարող է հասարակությունը հասցնել երրորդն Արցախի տեսփանատուններ so as երեքը իրենց դարբեր human resources դարբեր marketing դարբեր ծրագիրներով օգտակար եղա 3 ամիս վերջը Armenia Tree Project-ի հետ սկսա իրենց որ ես երբ որ նոր համասան ավարտած էի առաջին կորսս Բոստոնում ATP-ի հետ էր որ Հայաստան եկա իդ ընտանիքիս մոտեցա որ ծառեր են ով չգիտի ATP-ին ծառեր են ցամ Հայաստանի մեջ դնում բոլոր դարբեր մարզերով դարբեր տարածքներով հարյուրներով հազարներով ծառեր 9 միլիոն մինչև հիմա որ իսկապես ողջունելի է ու այդ ծրագիրը դեռ շարունակվում է շատ հաջող մինչև այսօր Ցոլին ջան դուք եկաք սպյուրքը այլևս թողեցիք եկաք ստեղ ինչպես էր գարոդում էիք չէիք գարոդում ընտանիքը դեռ ընդեղ էր ինչպես եք այդ հաղթահարել այո ընտանիքս հոնեն ծնողքս քույրս քրոջս ընտանիքը եւ ուրիշ բարեկամներ մոլորակին վրա ամեն դել կունիմ Ավստրալիա Եվրոպա ամեն դել բարեկամ ունիմ բայց նորից ես իմ ուզելով է Հայաստան եկա եւ չեմ փախտadel Ամերիկայի արդար չէ իմ հոգեբանությանս համար արդար չէ որ չի երազեմ Երանի չէ ես կուզեմ հոսնել նորից փնտրում եմ լավություն աչուց ծնողքս ընտանիքս կարողանամ իրենք հաջող կան ծեր բաժերով կոնե կան միգուցե մի օր էլ որոշեն մնալ այո արդեն ինչու՞ չէ ինչպես շատ մեր հյուրերից որոնք իրենք եկել են հետո իրենց եղբայրն ա եկել հետո իրենց ծնողն ա եկել հատկապես որ թոշակի գնան կոնե 6 ամիս գալիս են այստեղ հետո 6 ամիս հետ գնում են իրենց ծնված երկիրը ու նաև մեր համար կարևոր է որ սփյուռքը քչանա որովհետև մենք 7 միլիոն ենք այստեղ 3 միլիոն պետք է կոնե գեսս այստեղ գեսս ընդեղ լինենք ցավոք դենտ չի ու այս հաղորդումը դրա համար որ մարդիկ հուշենք մարդկանց որ դեսեք Ցոլինի եկել է նայեցեք ինչեր անում ինքը 4 տարվա մեջ ոստեղ լավ արդյունքներ է կարել եթե քրեք թուղթի վրա ինչ է կարել այս մի քանի տարվա մեջ հաստատ վրան դրական արդյունքներ եք դեսել թե մարդկանց երեսին ժպիտ եք բերել թե աշխատել եք թե մարդկանց եք ծանոթացել ոստեղ համայնք եք կազմել շատ կարևոր է այս ամեն ինչ որ գդարվում է սփյուռքահայի հետ որ արդեն հայրենադարձում է ու տեսնում ես ինչքան Հայաստանածնված դրսից եկած մարդիկ կա որ ինչքան սրդացավ են ու միասին գիսվում է այս երկրի լավ բաներն ու վատ բաները այո եւ ես այսին փորձում եմ իմ ընդհանուր հայրենիքս այցելել այսին ամեն արիթով փորձում եմ շրջանները փորձում եմ սահմանները այցելել նորից ան միջոց լա ան շփման որ
միան Երևանը չէ Հայաստանը կարևոր է շատ եւ ամեն շրջան մեկը մյուսից ավելի շքեղ ավելի քերեցիկ եւ անբամությունը որ կա այս թարերով ամրոցները եկեղեցիները ես ապնդրում եմ անիկա քանի որ անալ նորից ինձի հանգստացնե գուրախացնե հբարդություն կփերի նաեւ անշուշտ եւ կքննադեմ իմ երկիրս կքննադեմ որքան որ կարող եմ այցելել շփվել արշավի խումբը մակա արի խումբը որ թիթմամբ քյուրին մեջ են կանցնին որբեսի ան մի քիչ շփվում մլա քյուրացիներուն հետ որ շրջանը որ այնքան կարևոր ան մի քանի հաջելի հայ իրենց համար համեզի համարի պրևարշավո ան մի քիչ որ շփվում ունենանք մեր բոբոչագեն դուրս շատ ճիշտ է ու մտնում ես իրենց արորիա մեջ տեսնում ես ինչքան նման բաներ կա մեր հետ թեգուս մենք զնվել ենք Սփյուռքի մեջ բայց էլի արմադը նույնն է բոլորի ու նաև ես 20 տարի այստեղ եմ էլի գնում ենք քաղաքներ քյուղեր մեկը տեսնում ես մի հատ եկեղեցու անուն են տալիս ասում ես որտեղ է ու չէինք տեսած գնում ես մի հատ ծորի մեջ քայլում ես մեկը տեսնում ես հրաշք եկեղեցի փնության մեջ ասում ես ինչ ազգ են ինչ ուժեղ է մարդը որ մոտ 1000 տարի առաջ այնտեղ այդ ծորի մեջ այդ քարերը դարել է ու այդ եկեղեցին գառուցել է դրանից ավել հզոր թե հավատք թե գամք որ այդ եկեղեցին այդ վիճակով այդ քեղեցիկ վիճակով սարքես 1000 տարի առաջ դրա համար է որ հբարդությունը մեր մոտ նաև ծնվում թե մեզ թե մեր երեխեքի համար որը չի սահմանափակվում նկարներով որը Սփյուռքում նայում են քիրք են բացում նայում են այս նկարը եկեղեցին մի րոպեում նայում են բայց մենք գնում ենք անցամբ ու տեսնում ենք այդ եկեղեցիները տեսնում ենք այդ հուշարձանները ամրոցները ու հբարդանում ես ի վերջո որպես հին ազգ այո Արարատը իհարկե Արարատը Թերի օրեր կան որ գանքնեմ Կսեմ նայեցեք Արարատը ակոմես կանցնես ասով Թեր ան շունչս Իգու մենք լավ որ Արարատը շատ ժամանակ չի երևում մշուշի ժամանակ հետո որ երևում ավելի շատ է սկնադում բայց շատ կարևոր է ու հատկապես օրեր կա որ բայցարա ոնց որ կարող ես ցերկտ նեդել ու գտնել ու շատ կարևոր է մեր սուրբ լերնա մնա 5000 տարի է դենցա ու դենցել պիտի մնա ինչքան որ ուզում են հագարակա ասեն բայց դուք ինչպես եք տեսնում ստեղի դուք Սփյուռք Հայաստան գաբերի մեջ եք աշխատել ինչքան գիտեմ Սփյուռք Հայաստան ինձ թվում ամենակարևոր բաներից մեկն է որպես հայ իր Սփյուռքին հետ լավ գաբեր ստեղծի ամրաբնթի ու շատացնի դրանց հետ գալը մենք 30 տարի 34 տարի անկախությունից հետո մենք այսօր շատ թույլ է այդ գաբը դուք ինձ ավելի մանրամասնեք ու ասեք ինչի է թույլ հետաքրքիր է համահայկական մտածելակերպը պետք ունենք ոչ միայն Սփյուռք ոչ միայն Հայաստան բայց համահայկական եւ անը չիկա անիկա ամեն մարդ իր լերան վրա գմնա չենք մտածել իբրև համախմբված ասկ եւ ճիշտ է այսին Սփյուռքն իր խնդիրներ ունի եւ Սփյուռքը ունի իր կարևոր կորձը բաշտոնը բայհելու մշակույթը եւ դարաձելու մշակույթը հետաքրքիր է այն օրը լսում էի մեկը որ պատմում էր որ երթա մարդիկ կսեն հայեք իմ բժիշկս հայ է իմ թերցակս հայ է ինչ լավ բադիվ ունի հայ ժողովուրդը եւ հետաքրքիր բան է կանաչ ճանապարհ բացում է արժվես քան որ հայ եմ եւ Սփյուռքը անիկա արած է ան հայու անունը բոլոր աշխարհի մեջ անանք արժեքավոր եւ բարձր որակի բահած եւ բացահայտած է եւ հիմա ան համակորձակցությունը պետք ունենք ոչ միայն վտանգի ատեն երկրաշարժ պատերազմ եւ այլն բայց շարունակական ան գաբը ավելի չերմ ավելի շատ կարևոր է ավելի շատ փոխադարձ ոչ թե միայն Սփյուռքը Հայաստանի պարտավոր է Հայաստանը Սփյուռքի պարտավոր է շուտով տեսփանադներ ունենք այո այդ Հայաստանը Սփյուռքի մոտ գնացել է արդեն պետք է աշխատեն բոլորը միասին իրար հետ այո Եվ ճիշտ է համակորձակցությունը համահայկական մտածելակերպն է որ պետք է մշակվի ավելի Միգուցե պետություն չենք ունեցել եղավ այսքան թարեր է որը մենք եղել ենք Թուրքի ղեկավարության տակ ասել ենք որ պետությունը հեչ կարևոր բան չի հետո սովետի ժամանակ պետությունը հեչ կարևոր բան չի մնացել է այդ հիմա ցավոք սրտի
Առավել մնացել է նաև որտեղ հաց հոնդեղ գացը մեր մոտ, որը փողի հետ կապ ունի, եթե փող ունենք, ստեղ ապրում ենք, չգիտեմ, Ավստրալիայում, ուրեմն Հայաստանի մասին չի մտածենք, ստեղ է մեր փողը մեր երկիրն է, մեր դունն է։ Այդ ցավոք սրտի պետք է գոդրել, չգիտեմ ինչպես պետք է գոդրել, բայց նաև ամենակարևոր գարույցը կլիներ, եթե հայկական Հայաստանի ասենք արտգործնախարարությունը եւ Սփյուռքի նախարարությունը միասին շատ ինտենսիվ աշխատեին իրենց տեսփանադուների մոտ, որովհետեւ այնտեղ դարածք ունենք, տեսփաններ կան, ու լիք բաներ կարող են անել։ Այո։ Այսօր մենք չունենք այդ համագործակցությունը 7 միլիոն հոգի հետ խոսալու։ 7 միլիոն հոգի հետ։ Այսինքն մենք փոքր Սփյուռք ունենանք, ասեցի որ հա, ինչքան որ ալփերենք, հազիվ 10 հոգի կա, բայց մենք միլիոնով մարդ ունենք, որոնց վրա պետք է աշխատվի։ Ու դրանց վրա շատ քիչ է եղածը, թե արտգործնախարարության կողմից, թե Սփյուռքի նախարարության կողմից, որը ինտենսիվ եթե աշխատենք, մենք ես համոզված եմ որ դարին կոնե ամեն մեկ համայնքից հարյուրներով մարդ կարող համոզենք որքան։ Լուիս Օկամպոն ասում մասին խոսինք արժանտինցի իրավաբանն է, համաշխարհային իրավունքներու իրավաբանն է, մեր քերիներուն մասին։ Կսե հայը աշխարհում ունի թիրք, ունի բարձր պաշտոն, ունի կարողություն հայ ասկը, բայց պետք է համախմբվենք եւ մեկ ցայնով կարող ենք անջնշումը տնել, որ ասքերիները ազատ արձակենք։ Բայց այն համակորձակցությունն է, որ պետք է կարողությունը գա, ուժը գա, բայց նպատակը պետք է տնենք եւ համակորձակցենք։ Եվ որ ասա press conference-ի ադեն թալիճը վրան խնդած, ծիծաղեցան վրան, որ հա միան համակորձակցություն է մորցիր։ Շատ ափսոս է։ Բայց կարողություն ունենք եւ պետք է տեսիլ կունենանք, ան է բագասը, տեսիլ կունենանք, հերատեսություն ունենանք, որ ասենք, որ հա իբրև ասկ հարաճ դերթանք։ Պաշտպանենք մեր մշակույթը Սփյուռքում, Հայաստանում, պաշտպանենք մեր ինքնությունը Սփյուռքում, Հայաստանում։ Համահայկական կերպով, պետք չունի այդ խտրությունը պետք չի կարալու, բայց պետք է իբրև համախմբությունը պետք ունենք եւ անեպագասը։ Ցավոք սրտի ադե ճիշտ է կոնֆերանսներ կանեն Սփյուռք Հայաստան կոնֆերանսներ, բայց բոլորը նկարվելու համար է, ես եղել եմ գիտեմ ու դրանից հետո ոչ մի քայլեր չկա, ոչ մի իրար հետ համակորձակցել, ինչ որ մի ծրագրի վրա շատ խիստ աշխատել ու հասցնել իր նպատակին։ Աննպատակը չկա։ Իրար հետ ծրագիր ունենք, աշխատենք չկա։ Հա լավ է խոսենք, լսենք իրարու, բայց հետո խոսեցանք 30 տարի խոսեցանք կորձի ժամանակս եկավ դա ինքը գալիս է նաև խնդիրների որ Սփյուռքի մեջ ալ դարբեր գազագերբություններ են ամեն մարդ ասում է ես եմ ստեղից էլ շատ թույլ է ամեն ինչը ղեկավարվում բոլորը այն կողմով չեն նայում այսօր 7 միլիոնին պետք է մենք շատ ավելի ուրիշ ձևով աշխատել ու գնալ թեպի իրենց ու շատ մարդկանց բերել ինչու այսօր birthright-ը պիտի կարողանա բերի բայց բեդությունը այդ ծրագիրներու մեջ շատ տեղ չունի այսօր birthright-ի պես եթե աշխատի տեսփանադուն օրինակ դարբեր երկրներում շատ ավելի մարդ կարող բերենք բայց пассивությունը անդարբերությունը թե Սփյուռքի կողմից թե ստեղի կողմից բավականին մեզ հետ է դարել ու հույսով եմ որ այս ամեն ինչը հետո փոխվի ծեր ընտանիքը ընդեղա բայց ինչպես են նայում ծեր քայլին ասում են ինչու կացիր թե ասում են ինչ լավ է որ սենց բան արեցիր չէ քանի որ ինչպես բադանյա ժամանակից as հույսը կար նպատակը կար so ծնողքս անագնգալ չէր որ ժամանակի եկավ իրենք շատ ապարտեն երազանքեր քալ հայրենիքից մեջ մասնակցել հա քալ իշեմ երբ որ անկախություն ունենք իշեմ ան երկերը ան երազանքը որ օրմա անկախ ազատ անկախ Հայաստան ունենանք եւ հիմա ունենք եւ մեր իմ բարտականությունս է Բահել զարգացնել։ Նույն մարդինքն իր փոքր աշխատանքով կամ մեծ աշխատանքով ով գասերով պիտի անգախանար եւ որ մենք ասենք այդ հույսով ենք մի օր անգախանա ով գասեր մարդիկ սովեդեր գազում ենք հարյուրներով դարի դենցել կմնա մի անգամից բացվեց ու արիթը բացվեց որ կանք ինչու չպիտի կանք Եվ փոքր քայլը այսին իմ աղբս կփաժնեմ վերամշակելու գտնեմ իմ այսին բաներ կնեմ որ չեմ սպասել որ ուրիշը ինձ է աս երկիրը ինձ է հա ես պետք է մասնակցեմ ես աղբս պետք է հավաքեմ քնի աղբը պետք է հավաքեմ չի գցեմ ուշադիր լինեմ ինչ եմ անում քանի որ
Վերջի ես բարդ եմ իմ երկրով։ Շատ հետաքրքիր է, հյուրերի մեծ մասն էլ հատկապես sense ամդածում որ նույնիսկ այդտեղ որ մենք ծնվել ենք մեր փողոցը կա, մեր թաղամասը կա եւ այլն, այնտեղ մի հատ կաֆե էր բացվում, շատ տարբերություն չեն, բայց այդտեղ մի հատ նոր կաֆե է բացվում, ուրախանում ես հավասար դիրոջպես, որ ինչ լավ բան է բացվել, ինչ որ մի ծրագիր են անում հաջողում է, ուրախանում ես շատ սրդանց, բայց այնտեղ որ ծնվել մեծացել ենք, շատ մեծ բան չէր ասում, ես հետաքրքիր զգացում եմ որ ունենում ենք եւ որ ստեղ ենք եւ նաեւ ծեր երազանքները կամ ասենք ծեր առաջին օրվանից որ եկաք ստեղ ինչպես է ծեր Արորյան կորձից դուրս իհարկե ինչն ա որ ցեզ գողքեվորի իրոք Երևանից դուրս շրջաններ այցելել միշտ գնեք միշտ երթակ կփորձեմ երբեմն գուցելանամ բայց կփորձեմ միջանցքից մեջ Հայաստանի քարտեզը թրածեմ եւ ուր որ երթամ փոքր ասխիկներ գտնեմ որ ուշադիր լինեմ թե որ մարզը Պաուչ չեմ այցելած պետք է նպատակ դնեմ Գեղարգունիք երթալ լավ ինչ արշավ կա որ Գեղարգունիք է դանում եւ ինչու՞ չէ այսօր շուկա կար Դոնավաճառի շուկա կար մեծ հաճույքով հայկական արտադրությունը կսիրեմ տեսնել ծանոթանալ Վերնիսաժ կգնաք հաստատ շատ աջող Վերնիսաժ ամեն ինչ հայկական չէ ուշադիր բայց կան օրինակ հագուստեղենի խանութներ կա made կամ 5 concept որ էկոնոմիկա նախարարության հետ կապակցություն ունին հայկական արտադրությունը դարբեր բրանդեր ցուցահայտելու բացահայտելու ես մեծ հբարդությամբ ուրախությամբ ցանկությամբ կերտամ գսերդեմ հայկական քինիները հայկական կարեջուրները դեղացի ընկերուներ ունիմ որ ինչ որ արիտ լինի քինի մոբիլ վերցնենք Կիդեն որ եթե ես խոնեմ անպայման հայկականը պիտի վերցնենք անի ինձ համար ամենը արժեքավորը որակյալ է ոչ միայն հայկական բայց մերն է եթե մենք մերը չի վերցնենք չի քաչալարենք օտանի ինչ կոզունի եւ թիմացը ան քյուացին իմ քյուացիսյան իմ հարևանս իմ եղբայրս յանի կայ կուզեմ իր հաճողությունը անորմալ ես պիտի վերցնեմ որ ինքը հաճողվի նա բոլորս միասին դից առաջ կգնանք առանցին չէ մենք էլ որ շոկոլադը սկսանք բոլորը ասեցին հայկականը չեն առնի ապացուցեցինք որ եթե որակյալ ես անում մեծով քրում ես վրան արդատրվում է Հայաստանում գարնել մարդիկ այդ շատ կարևոր process է որ անցանք ու ապացուցեցին քինին էլ սկիզբս էլ չէր հիմա հասավ այդ մագարտակի ու շատ ոլորտներ ռեստորանները սկսան շատ բարձր աշխատելու մարդուցա ինչպես է ստուն դրամատրված քո աբրանքի կամ քո խանութի հետ դրանով կարաս նույն չափով հաջողություն ունենալ ոնց որ խանութը Ֆրանսիայում կամ Լոս Անջելեսում շատ կարևոր է մենք հավատանք որ մենք կարող ենք շատ բարձր որակի աբրանքներ արտադրենք իսկ ավելի երեգոյան կյանքը ոնց է ծեր մոտ համերգներ, չգիտեմ, ծրագիրներ, ահագին բան կա, չէ՞։ Այո, ես դունը հերադեսիլ չունիմ, նպատակով որ դունը չեմ ուզում մնալ, գուզեմ քաղաքը վայելել, գուզեմ կյանքը վայելել, գուզեմ քայլել, գուզեմ Ինչն է ձեզ ոգևորում քաղաքը քայլելուց։ Հա, եւ անան քաղաքը անանք ծրագրված է որ թիմացը ծանոթ բիդել է։ Մեկոմեն շատ լավ է քան որ ժամանակ չի կա, ինչեւ որ օրացույց սփանամ, լավ իրար հետ պայմանավորվենք, ավելի հեշտ փողոցը գտեսնեմ, այսինքն ավելի չերմ է, ավելի լավ է որ հա փողոցը գտեսնենք, ավելի Չնայած միան 4 տարի է ստեղ եք, դա էլ զարմանալի չէ, որ 4 տարվա մեջ ահագին մարդկավոր ճանապարհին կարող եք տեսնել ու հիշել իսկապես մենք 20 տարի էս դեղեր կա որ եթե ժամատրությունում չեմ նայում որովհետև եթե մի մարդ դուրս եկավ արդեն գուշանա ժամատրությունը իսկ ցեր խորհուրդը ինչ է ցեր նման մարդկանց որոնք ապրում են Ամերիկայում, Կանադայում, որոնք շատ ժամանակ էլ խոսալուց հետերնին գոհ չեն իրենց կյանքից, ուրախ չեն իրենց կյանքից ու ինչ կխորհուրդ կտակ իրենց որ իրենց կյանքը դառնա ավելի իմաստ տալիս հայրենադարձի թեմայով Խոսած եմ համլիփանացիներով որ բայթումեն հետո եկան համ արցախցիներու եւ ինչ որ կդած եմ ան որ իրենց գսկան որ իրենց ցերկը չէ հոսքալը իրենց պայմանները ստիպեցին որ քան անորմալ
ակնկալություն ունին, դարբեր ակնկալություններ ունին։ Ստեղի եղողների մասին, ես ասում եմ դեղի եղողների մասին։ So իմ խրատս անև, որ դու պետք է որոշես եւ քու սկացումներ, քու դեսիլը քու ցերկտե։ Դու պետք է նպատակը տնես Հայաստան ալալ եւ լավակույնը ապրիլ հոս եւ եթե կարող ես քու մտածելակերպը փոխել քու արժեվդ կփոխվի բայց եթե թշկո ես որ ամուգը շատ է փոշին շատ է կորդ չկա դունը ամեն ինչ թանկ է հա անխնդիրները կան բայց ուրա այդ դեղը որ պետք է երթաս ու սրանք բոլոր չլինեն ճիշտ է դու պետք է որոշես որ պիտի հաղթահարես անվտանգը դու պիտի հաղթահարես բայց եթե սպասես որ հա ամեն ինչ սուղը վարձկերը շատ դունը վարձերը շատ թանկ է հա չես գնգամիս չես գամա գնա ես կխորհուրդ տայի որ գնան մարդիկ որովհետեւ եթե դու 4-5 խնդրի մասին ես խոսում ես միշտ կասեմ որտեղ որ պիտի երթաս կարող է 5 խնդրը չլինի, ուրիշ 5 խնդրը լինի, որոնց մեն նորից թշկող պիտի լինես։ Այդ դեսանգյունից նայ, դեն չկա որ միտեղ պիտի երթաս ասես որ վայ, այստեղ միայն մեկ խնդրեմ կա, ուրիշ խնդրեմ չկա։ Այդ շատ վատ հատկապես որ իդ 0-ից պիտի սկսես այնտեղ որ պիտի երթաս, շատ դժվար է, հատկապես այս օրերին։ Ինչպես պիտի ապրես, որտեղից ծախսերդ պիտի բերես։ Այդ բոլոր պետք է մարդիկ նայեն առաջ որ իրենք սենց գուրանան ու ասեն որ չէ, այստեղ լավ չի, դուրսը լավ է։ Այդ դրանից է սկսում ու հագարակն էլ եթե դուրսը կող չեն մարդիկ դրսում թող փորձեն մի քանի ամիս ստեղ ու տեսնեն որ ցոլինը դիրանը չգիտեմ ռաֆին վիկենը բոլորը ինչպես եկան ու ինչպես առաջին մի քանի ամիսը միգուցե դժվար էր հետո արդեն անցան իրենց կյանքին որ իրենք միշտ երազեին իրենց արորյան իրենց քյուղերը իրենց եկեղեցիները իրենց երեխեքը որ ցուրման չեն գնում այնտեղ ինչպես որ այնտեղ արժեքները որոնք ավելի շատ են այստեղ քան ուրիշ տեղեր այս բոլորը պետք է կաս աչքովը տեսնես հետո ասես որ իմ կյանքս այնտեղ գող չեմ ուրեմն պետք է այստեղ տեղափոխվեմ ասեմ որ կհասկանամ որ ես ահակին փախտ ալունի an privilege ունիմ փախտ ունիմ շատ լավ կհասկանամ որ լա իմ Պատմազս, պատաճկս, հասակս, արդեն որ մեգոմը թիմաց կան հայության նմանի ինձի դարբեր կերպով կվերապերվին հասկանում եմ որ ես պատարիկ փախտ ունիմ անփախտը բայց ես պետք է օգտագործեմ եւ թեպի բարի չեմ ես ինքս թույլ չեմ դար որ ասեմ աս մշակույթը իմ ծանոթ չէ ես հայրենիք կսպասեի որ ասիկա իմ հայրենիքը չէ սխալ է անմտածելակերպը նորեն ես բարդավոր եմ իմ էությունս եւ եթե փոխեմ կանկադիմ իմ խնդիրս անի ես պետք է փոխեմ անիկամ Դու ես եկել ստեղ, բայց անանքություն որ ստեղ դժվար է, շատ ավելի բաներ կա որ կարող ես հաղթահարել, քան թե մեկը որ Բեյրութից Գերմանիա գնա օրինակ։ Շատ ավելի հեշտ, շատ ավելի թյուրին, վերջում կտեսնես որ մարդիկ շատ ավելի նույնը նման են քեզ իրենց արժեքներով, քան թե մի մեկ մարդ որ Սիրիայից գնացել է, չգիտեմ, Ֆրանկֆուրտ Շատ ավելի նման ենք այստեղ։ Այդ է մեր ուզածը, մեր կյանքը պետք է մարդկանց հետ լավ լինի, ոչ թե միայն աշխատել փոխաշխատել գնալ դուն այդ եթե դա ցանկում ստեղ չես կա ուզում ենք արժեքներով էս Հայաստանը արժև կնա ուզում ենք մեր հայրենասիրությամբ բահենք մեր Արարատը բահենք մեր եկեղեցին բահենք մեր ամեն ինչը ու գնանք առաջ ու այդ Հայաստանին հասնենք որը բոլորս երազում ենք շնորհակալ եմ Ցոլին ջան լավ զրույցի համար հույսով ենք դա կամ նորից կանտիբենք ու նոր ծրագիրների մասին կխոսանք մեծ ողջույն Աստված օրհնի ցեզ շնորհակալ եմ ցեզ Մեսի